Բարի լույս սիրելիներ։ Այսօրվա ընթերցումը ընտրել եմ Մաղաքիայի մարգարեությունից, երկրորդ գլուխ 7-րդ համարի մեջ հետևյալն է ասվում մեզ. Արդարև քահանայի շրթունքները զգուշ պիտի վարվեն գիտության հետ, մարդիկ նրա բերանից պիտի օրենքներ խնդրեն, քանի որ նա է ամենակալ տիրոջ պատգամաբերը։ Սիրելիներ, այսօրվա պատգամը տրվում է քահանաներին, քահանաներիս։ Այո, Տերը մեր շուրթերի մեջ դրել է օրենքը, օրենքի գիտությունը, շնորի գիտությունը, և դուք որպես հավատացյալներ մեզանից դա պիտի վերցնեք։ Որն է քահանայի առաքելությունը, սա մի մեծ խորհուրդ է, որ բավարար չէ մեր ժամանակը խոսելու համար, բայց նախ և առաջ քահանան կոչված է, որպիսի դուք իր շրտունքների միջոցով հաղորդակից լինեք այն ճշմարտությանը, որ Տերը ժառանգել է։ Եվ ես կուզենայի, որ ամեն վարգյան իմ բերանից դուք այդ ճշմարտությունը լսեք։ Ցավոք սրտի տկար եմ մարմնով, մտքով և հոգով, և միշտ չէ, որ հավատարիմ եմ տիրոջ պատգամին։ Այստեղ է, որ ձեր ներկայությունը դառնում է կարևոր։ Դուք կոչված եք, որպեսզի միշտ մեզ քահանաներիս զորացած պահեք ձեր աղոթքներով, ձեր ներկայությամբ, ձեր աջակցությամբ, ձեր խնդրանքներով, ձեր հետաքրքրասիրությամբ, ինչ որտեղ նաև ձեր որպես համայնքի անդամ պահանջներով ձեր քահանային բացատրելու, տալու ձեզ տիրոջ խոսքը, նրա իմաստը, նրա բովանդակությունը։ Ուրեմն սիրելիներ, մենք քահանաներս խոսելու ենք տիրոջ մասին, փոխանցելու ենք ձեզ տիրոջ օրենքն ու շնորը, դուք հավատացյալներդ վերցնելու եք մեզանից, բայց այս ամեն ինչը ճիշտ է, տեղին է և կազմակերպված, երբ ես և դուք աղոթում ենք միմյանց համար, աղոթեցեք ձեր հոգևորականների համար, որպեսզի մենք էլ արթնությամբ և Սուրբ Հոգու ներգործությամբ ձեզ տանք այն, ինչ որ Աստված տվել է մեզ ձեզ փոխանցելու համար։ Աստված օրհնի ամենքիս։ Ամենքիս։